Պատերազմն հայտարարալ, պատերազմը ստմնականն։ Ու մենք կհաղթենք։ Ու մենք անպայմանորեն կհաղթենք ու չկասկածեք, մենք անպայմանորեն կհաղթենք։ Կամավոր գրվեք, կամավոր գրվեք։ Դիվերսանտներին հատիկ-հատիկ բռնելու ենք ու ոչնչացնելու ենք բոլոր տեղերում, հարավ կլինի, հյուսիս կլինի, էական չի ընդհանրապես, այդ զորակները էլ եմ ասում, իրենց համար եթե թաքցնելու տեղ են ընտրել ու փորձում են դրանցով մեզ ինչ-որ մոլորեսնել խաբել, միևնույն է դրա այդ բոլոր իրենց գերեզմանն է դառնալու։ Տղերք, հայրենիքը ձեր կարիք ունի։ Մենք պիտի պարտադրենք զինադադարը։ Ու չկասկածեք։ Չի կարող այս կամքը, չի կարող այս կրակը, այս էներգիան պարտվի ուղղակի, դա անհնար է։ Մենք հաղթելու ենք։ Տանկերով գալիս են, խփում են, վառվում են, խփում են, վառվում են, եւ ինչքան տեխնիկա արդեն ոչ հաշվում են, քանի հատ են խփել, ոչ էլ հավես ունենք հաշվում։ Ու չկասկածեք։ Ու վստահ եմ, որ հաղթելու ենք։ Այդ բոլորը ես գերեզմանն է դառնալու։ Հաղթանակը մեռնել լինելու։ Համոզված եղեք, ես հավատում եմ հաղթանակին։